Բազմիցս ասել եմ, այսօր նորից հիշեցնեմ։ Պետք է բոլոր Հայաստանի Հանրապետության նախագահները զրկվեն իրենց տրված արտոնություններից։ Լևոն Տեր-Պետրոսյան, որը դավաճան է ժողովրդին, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, որոնք չեն ընտրվել ժողովրդի կողմից, ընդհակառակը օրենքի խախտմամբ ու ընտրակեղծիքով բռնազավթել են իշխանությունը։ Աբսուրդ է, իսկ ավելի ճիշտ ծաղրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, որոնք իրենց չարքաշ աշխատանքով պահում են իրենց թալանողներին։ Պետականացրեք, այդ տներից դուրս շպրտեք հայի արյունը, քրտինքը խմած արյունարբուներին, դա կլինի արդար և աշխարհն էլ այդպես կընկալի։ Այնպես որ պատճառ չբռնեք ազատ, արդար, մարդու իրավունք և այլն։ Թալանչուն, բռնապետին, մարդասպանին ինչ իրավունք, մի հատ էլ թիկնապահներ ու հեկտարներով հողեր, պալատն էլ հետը։ Ես դիմում եմ, պահանջում եմ իմ ընտրած ԱԺ պատգամավորներին, բարձրացրեք այդ հարցը ազգային ժողովում, մշակեք օրենք, որը հետ կվերադարձնի այդ անամոթ լկտի թալանչիների նվիրազները։ Քիչ է թալանել են, մի բան էլ մենք պետք է տանք։ Դա հասկանալի էր նախկինում, երբ Ռոբը Լևոնին էր տալիս, Սերժը Քոչին, Սերժը Սերժին։ Հետգրություն։ Կարող են ասել, թե մենք անվտանգության աշխատողներ տրամադրելով հսկողության տակ ենք պահում իրենց։ Դա սուտ է։ Նախ, որ իրենք են իրենց հավատարի մարդկանց այդտեղ նշանակել տալիս։ Հետո հիշենք լուսահոգի Վանո Սիրադեղյանին։ Նրա տունը վերցված էր տոտալ հսկողության տակ, որը չխանգարեց Վանոին հանգիստ հեռանալ երկրից։ Քայլ լրա Նիկոլ, ումի վախեցի, թե ինչպես կգնահատեն արտասահմանում, ինչ ինդեքսի կհասնի Հայաստանի Հանրապետության ռեյտինգը տարբեր ռեյտինգաչափերում։ Զզվեցինք միջազգային տերմիններում այդ պոպուլիստական աննախադեպ բառը լսելուց։ Դու Հայաստանի Հանրապետության վարչապետն ես, մենք ենք քեզ ընտրել ու դու պարտավոր ես կատարելու քո ընտրողների պատգամները։ Դու պատասխանատու ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ, ոչ թե ԱՄՆ կամ ԵՄ ղեկավարներին, երկրներին։ Պուտինին չհաշվենք, հասկանալի է։ Նրանք առանց մեզ էլ լավ են ապրում։ Վերջացրա այն անարդարությունները, որոնք կան։ Կացնային հարվածով, քանի դեռ ժողովուրդը քո թիկունքին է, դրանով կմնաս հայոց պատմության մեջ։ Հետգրություն։ Երևի նկատեցիք, որ Արմեն Սարգսյանի մասին չխոսեցի, քանզի վստահ եմ, որ նա կհրաժարվի իրեն տրվող անվտանգությունից, տարածքից ու տնից, թոշակից։ Չգիտեմ ինչու, բայց ես հավատում եմ, որ սա իր նախորդների նման դիշովկա չի, որոնք թալանելով չկշտացան, մի բան էլ առ այսօր սնվում են ժողովրդից։ Հասկանում եք, իրենց բացահայտորեն հայտարարած միլիոնատերերը ապրում են պետության, մեր ժողովրդի հաշվին։ Հատուկ նշեմ անհասկացողների համար, խոսքերս չեն վերաբերվում բռնապետական երկրներին։ Մայիս Սաֆարյան։ 1990-ից 2018 թվական։ Առաջին՝ համաշխարհային մակարդակի փիլիսոփա, երկրորդ՝ աշխարհի միակ տղամարդ, երրորդ՝ աշխարհի ամենահզոր հայրենասեր նարկոման։ Ուկրաինական դեպքերի դիտարկումից, նրանց նախկին նախագահների որթեգրած սկզբունքներից, նրանց այսօրվա դերակատարումից, նրանց դրսևորած հայրենասիրությունից հասկացաք արդյոք, թե ինչպիսին պետք է լինի երկրի նախագահ։ Ձեզանից ինչ նախագահ։ Դուք բոլոր տեղ եղել եք պատահականություններ, դրամաշորտներ, դավաճաններ, սեփական երկրի վրա տղաբերողներ, սեփական երկրի պարտությունը տենչացողներ, սեփական երկրի ունեցվածքը մեջ-մեջ անողներ, սեփական ժողովրդին գրփողներ, սեփական բանակի մաման լացասնողներ, հերոսների թիկունքից խփողներ։ Արա, դուք երկրի նախագահ չեք եղել։ Արա, դուք եղել եք մանրապճեղ փողոցային խուլիգաներ, ջեբկիրներ, բայց երկրի համար ճակատագրական օրերին երկրի նախկիները կհամախմբեն երկրի օրվա ղեկավարի շուրջ, թե գաղտնի գործարքի մեջ կմտնեն թշնամու հետ։ Գնացեք խախոլների նախկին նախագահների ոտքերը լվացեք, ջուրը խմեք։ Արա, մի խոսքով, մարդ չեք։ Տիգրան Սիմոնյան։ Հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերության 30-ամյակի առիթով Ֆրանսիայի նախագահ Մակրոնի ուղերձը ըստ իս ունի 3 կարևոր կետ։ Նախ, հայ-ֆրանսիական լայնաֆորմատ գործակցության հարթակի ձևավորում, որի համաժողովը կլինի Փարիզում մարտի 9-ին։ Ուշադրության է արժանի երկարաժամկետ կառուցվածքային համատեղ նախաձեռնություններ ձևակերպումը, որը կա ուղերձում և ինչի շուրջ աշխատելու մասին խոսում է Մակրոնը։ Այս թեմայի մասին խոսել և գրել եմ բազմիցս, այդ թվում նաև Հայաստանում Ֆրանսիայի ինստիտուտի բացման մասին, շաբաթներ առաջ։
Ավելին, այդ թեմայով գրված հոդվածում արտահայտեցի նաև տեսակետ, որ այդ ինստիտուտի բացումը շատ ավելի առարկայական ու կարևոր քայլ է, միջոց է, ռեսուրս է հայ-ֆրանսիական հարաբերությունը խորացնելու առումով, քան Ֆրանսիայի ռազմական աջակցության մասին տարաբնույթ և քաղաքականապես պարապ խոսակցությունները։ Ուղերձի մյուս կետը, Ֆրանսիան գործընկեր է դիտարկում Հայաստանի երիտասարդությանը։ Այստեղ էական է ոչ միայն հենց այն, որ բնականաբար ցանկացած ապագա պետք է կառուցվի երիտասարդության վրա, այլ նաև գործընկերային դաշտը թարմացնելու տողատակը։ Երրորդ կետը, որը ընդգծում եմ թե երկողմ, թե Միսկի խմբի համանախագահության ձևաչափում տևական կարգավորման համար նպաստավոր ու կայուն միջավայր ստեղծելու ուղղությամբ աշխատանքի հանձնառությունն է։ Այդ առումով ամենևին չունեմ Ֆրանսիայի քաղաքական ուժի վերաբերյալ որևէ պատրանք, բայց այնուհանդերձ Ֆրանսիայի հանձնառությունը իրավիճակի մեզ համար կարևոր հավասարակշռման միջոց է, որն առավելագույնս օգտագործել է մեզ համար էական նպատակ է։ Ամփոփելով, մեզ պահանջվում է այդ երեք ուղղություններով Փարիզի հետ արդյունավետ աշխատանք ունենալու համար զերծ լինել մանիպուլյատիվ կամ զգայական չափազանցություններից, պատրանքներից և հետևողական աշխատել գուցե պակաս հնչեղ, բայց ամուր համատեղ նախաձեռնությունների ուղղությամբ։ Քաղաքական վերլուծաբան Հակոբ Բադալյան։ Հայաստանի և Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի կապակցությամբ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուղերձ է հղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ուղերձում մասնավորապես ասված է. Պարոն վարչապետ, փետրվարի 24-ին Ֆրանսիան և Հայաստանը նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Տարեր շարունակ ֆրանսիացի և հայ ժողովուրդներին կապող սերտ բարեկամության շնորհիվ 1-2 երկրները վերջին 3 տասնամյակների ընթացքում կառուցել են ամուր, բազմազան և խոստումնալից գործընկերություն հանուն ապագայի։ Ուրախ եմ, որ մեր քաղաքական, մշակութային և տնտեսական շփումները շարունակում են էլ ավելի ամրապնդվել, շնորհիվ տնտեսական համագործակցության ճանապարհային քարտեզի ընդունման, համաճարակային ճգնաժամի դեմ պայքարում Հայաստանի աջակցություն ցուցաբերելու նպատակով պատվաստանյութի չափաբաժինների տրամադրման, ինչպես նաև վերջերս Հայաստանում ֆրանսիական ինստիտուտի ստեղծման։ Այսօրը նշելու և մեր ընդհանուր հավակնությունն իրագործելու համար ցանկացա մարտի 9-ին Փարիզում կազմակերպել հանդիպում ֆրանս-հայկական համագործակցության դերակատարների մասնակցությամբ։ Երկխոսության այս հարթակը, որի նպատակը հաստատակամորեն դեպի ապագա ուղղորդելն է, կմիավորի ֆրանսիացի և հայ բարձրաստիճան պաշտոնյաների, տեղական ինքնակառավարման մարմինների, ձեռնարկությունների, ասոցիացիաների, ինչպես նաև բազմաթիվ անհատների ամենատարբեր բնագավառներից։ Այն հնարավորություն կընձեռի բոլոր նրանց, ովքեր կյանքի են կոչում մեր մշակութային, գիտական և տնտեսական հարաբերությունները, նախանշել երկարաժամկետ կառուցվածքային նախագծեր նպաստելու Հայաստանի կայուն զարգացմանն ու բարգավաճմանը, շեշտը հատուկ դնելով ձեր երկրի երիտասարդության վրա։ Ուրախ կլինեմ այս առիթով ընդունել ձեզ Փարիզում նշելու մեր երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Կարող եք ապավինել Ֆրանսիայի վճռական մոբիլիզացմանը, ինչպես երկողմ, այնպես էլ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում հասնելու Արցախի հակամարտության տևական կարգավորման նպատակով դեեսկալացիոն միջոցառումների ընդունմանը և իրականացմանը։ Հավատացած եղեք, որ Ֆրանսիան լիովին հանձնարու կլինի առաջիկա տարիներին մեր գործընկերության համրապնդմանը դիմագրավելու ժամանակակից աշխարհի բազմաթիվ մարտահրավերներին։ Համեցեք ընդունել, պարոն վարչապետ, հարգանքներիս հավաստիքը։